Հեղինակում էր, այսինքն դուք սպառնալիք չեք համարում այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանն ասում է՝ վզներդ կկտրեմ, ԱԱԶ պադվալներն եմ ձեզ գցելու։ Վարչապետը չի ասել վզներդ կկտրեմ, խնդրում եմ, ժողովուրդ, նոր խոսում էի, որ ասել է, աստեղս ներս եք հասցրել, ինչի մասին է խոսքը, չի կարելի մանիպուլացնել հասարակությանը։ Ես նոր խոսում էի ձեր կարևոր, ուրեմն, ֆունկցիայի մասին հասարակության մեջ, կոչվում է չորրորդ իշխանություն։ Չի կարելի մանիպուլացնել իրականությունը, էլի, կամ սուտ բաներ ասել։ Ցույց տալիս Նիկոլ Փաշինյանը։ Ասել է, ստեղս եք հասցրել։ Այդ երբեմն տենց շուրթերով շատ ակտիվ կարողանում եք հասկանալ։ Այդ շատ պարզ երևում է, որ ասում է, ստեղս եք հասցրել։ Իսկ համբալները նորմալ է։ Համբալը ասում։ Ես չեմ կարող մեկնաբանել, ժողովուրդ, ով ինչ ասի, ամեն ինչ։ Ես շատ բաներ եմ լսում։ Ինձ համար ընդունելի չի, ինձ համար ընդունելի չի, երբ որ պատգամավորներին ասում են հայրենիք հանձնող։ Դա ինձ համար ամենամեծ վիրավորանքն է։ Եթե սկսենք այդտեղից, շատ քաղաքականությունը եւ հնարավոր է տարբեր մեկնաբանություններ լինեն։ Դահլիճում վարչապետը համբալ բառն է օգտագործում։ Ես ասացի, ինձ համար կան շատ էլի դրսևորումներ, կան դրսևորումներ, եւ դուք, վարչապետը երևի աշխարհի ամենաբաց պաշտոնյաներից է, հնարավորություն ունենալու եք վստահաբար հարցեր ուղղելու եւ ուղղեք հարցերը եւ վստահ եմ, որ վարչապետը չունի իմ մեկնաբանության կարիքը։ Չէ, ձեր կարծիքն է հետաքրքրական։ Ես ասացի, ինձ դուր չի գալիս, երբ որ ինձ ասում են հայրենիք հանձնող։ Իսկ որ համբալ ասեն, դուք Ես ասացի դրան, հիմա որ դուք 5 անգամ տենց մեծ աչքերով չորս կողմից նույն հարցը տալիս եք, իմ պատասխանը չի փոխվելու դրանից։ Այլ հարցեր կան։ Շնորհակալ։